Սերի մեջ շողում ես դու հայոց կապուտ երկնի ներքո Եվ ես ունեմ մի մեծ երազ որ մնա ջինջ երկինքը քո Երևան, Երևան, իմ միակ օթևան, ես կանցնեմ կգնամ, դու ապրիր հավիտյան, Երևան, Երևան, իմ միակ օթևան Ողջույն իմ սիրելի հյուրեր, չէ, ողջույն իմ սիրելի վիրտուալ հյուրեր, իմ անունը Անի է, ես զբոսավար եմ, ապրում և աշխատում եմ Հայաստանում Չէ, ավելի ճիշտ աշխատում էի, մինչև COVID-ը աշխատում էի որպես զբոսավար Հայաստանում Իսկ այժմ COVID-ի պայմաններից ելնելով ես և դուք զրկված էինք որոշ ժամանակով ճամփորդելու իրավունքից Բայց նման ձևաչափ օգտագործելով փորձելու ենք որոշակի չափով լրացնել այդ բացը Ես հիմա գտնվում եմ Հայաստանի Հանրապետության սրտում, Երևան մայրաքաղաքի կենտրոնական հրապարակում Իսկ թե ինչու, քանի որ պատրաստվում եմ ձեր հետ միասին ճամփորդել Երևանի փողոցներով, ծանոթանալ նրա պատմությանը, ճարտարապետությանը, կենցաղին և հենց մարդկանց Դե ինչ, պատրաստ եք, գնացինք Երևանը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքն է և ամենամեծ քաղաքը։ Չնայած այն հանգամանքին, որ նա համարվում է աշխարհի հնագույն քաղաքներից մեկը, Երևանը այսօր երիտասարդ, արևաշատ և ժամանակակից աշխարհին համապատասխան զարգացող քաղաք է։ Ինչպես գիտեք, իսկ ես համոզված եմ, որ դուք գիտեք, Երևանը գտնվում է Արարատյան դաշտով հոսող Արաքս գետի վտակ հանդիսացող Հրազդան գետի ափին։ Մոտավորապես 900-ից 1200 մետր բարձրության վրա։ Դեպի հարավ-արևմուտք Երևանը բացվում է դեպի Արարատյան դաշտավայր և լավ եղանակի պայմաններում, իհարկե եթե լեռը ինքը լավ տրամադրություն ունենա, քաղաքի տարբեր անկյուններից հնարավոր է տեսնել հիասքանչ տեսարան դեպի բիբլիական Արարատ լեռը։ Իսկ քաղաքի հյուսիսային և հյուսիս-արևելյան հատվածները ամֆիթատրոնով բարձրանում են դեպի լեռնային գոտի։ Դրա համար երբեմն ասում ենք, որ Երևանը կարծես թե գտնվում է թասի մեջ։ Ամառը, եթե այցելեք Երևան, շատ շոկ է լինելու և պատրաստ եղեք կիզիչ արևին։ Չնայած շատ շուտով սովորելու եք փրկությունը գտնել փարթամ ծառերի ստվերի տակ կամ փնտրել աչքերով և գտնել փոքրիկ սառնորակ ցայտաղբյուրները, որոնք քաղաքում ամենուրեք են, բայց դրա մասին կխոսենք հաջորդի։ Իսկ ձմռանը մայրաքաղաքը բավականին ցրտաշունչ է։ Ինչպես տեսնում եք, երբեմն այն կարող է դիմավորել թանձր մառախուղով, երբեմն պայծառ արևով։ Երևանը նաև հանդիսանում է կարևորագույն տրանսպորտային հանգույց։ Քաղաքը ունի 2 օդանավակայան, ունի երկաթգծի կայարան, նաև ունի մետրոպոլիտեն, իմիջիայլոց կայարաններից մեկը գտնվում է մեր հարևանությամբ։ Այն հանդիսանում է նաև շատ կարևոր վարչական, քաղաքական, տնտեսական և կրթական կենտրոն։ Այստեղ է կենտրոնացված Հայաստանի Հանրապետության բնակչության ավելի քան 30%-ը, տնտեսության ներուժի գրեթե կեսը և կրթական և գիտական կառույցների մեծ մասը։ Իսկ կարող եք գուշակել, թե քանի տարեկան է Երևանը։ Եկեք օգնեմ, 200, չէ, 500, էլի չէ, 1000, լավ, եկեք ես ձեզ կօգնեմ։ Ըստ ամենատարածված վարկածի Երևանը ավելի քան 2800 տարեկան է։ Չնայած այն բանի, որ հնագիտական պեղումների արդյունքում Երևանի տարածքում հայտնաբերվել են նույնիսկ վաղ բրոնզեդարյան կոթողներ, ինչպիսին օրինակ է Շենգավիթի հնավայրը, Երևանի ծագումը վերագրում են կուրարտական դարաշրջանի։ Համարվում է, որ Երևանը սկիզբ է առել Էրեբունի բերդաքաղաքից։ Պեղումների արդյունքում հայտնաբերվել է այսպես կոչված Երևանի ծննդյան վկայականը։ Ուրարտական սեպագիր արձանագրություն, որտեղ նշվում է, որ Ուրարտուի թագավոր Արգիշտի առաջինը 782 թվականին հիմնել է Էրեբունի բերդաքաղաքը։ Այստեղից էլ և հավանաբար ծագում է առել Երևան անվանումը։ Իր այս 2800 տարվա պատմության ընթացքում քաղաքը ապրել է վերելքներ և վայրեջքներ։
Աշխարհաքաղաքական պայմաններից ելնելով չեն կարողացել խուսափել պատերազմները եւ դրա պատճառով քաղաքը մի քանի անգամ ամբողջովին ավիրվել է եւ վերակառուցվել զրոյից։ Մի քանի անգամ տարբեր հայ եւ օտարացի պատմիչների կողմից այն նշվել է որպես ծաղկուն եւ առևտրի կենտրոն հանդիսացող քաղաք։ Իսկ ներկայիս Երևանը իր տեսքը ստացել է 1924 թվականին Ալեքսանդր Թամանյանի կողմից նախագծված հատակագծով։ Ալեքսանդր Թամանյանի մասին դեռ շատ ենք խոսելու Երևանի տարբեր անկյուններում եւ տարբեր փողոցներում։ Դե ինչ, հրավիրում եմ ձեզ ինձ հետ միասին շրջել Երևանի փողոցներում եւ հեռու չգնանք, սկսենք հենց այստեղից։ Մենք գտնվում ենք Հանրապետության հրապարակում։ Այն Թամանյանական հատակագծի սիրտն էր։ Նախագծված 1924-ից 36 թվականները եւ կառուցապատումը շարունակվեց մինչեւ 60-ական թվականները։ Նախկինում հրապարակը կոչվում էր Լենինի հրապարակ։ Դե պարզ ապրում էինք Սովետ միության տարածքում։ Հենց այն վայրում, որտեղ որ ես կանգնած եմ, գտնվում էր Լենինի բարձրադիր արձանը։ Արձանը ապամոնտաժվեց անմիջապես ԽՍՀՄ փլուզումից հետո, 91 թվականից հետո։ Լենինի մարմինը այժմ գտնվում է ազգային պատկերասրահի հետնամասում, իսկ նրա գլուխը պատկերասրահի պահեստներում։ Հավանաբար լսած կլինեք վարդագույն քաղաք եզրույթը։ Ամբողջ Երևանը, իսկ մասնավորապես Հանրապետության հրապարակը, շենքերը, կառույցները ամբողջովին երեսպատված են սպիտակ եւ վարդագույն ֆեզիտային տուֆով, որը հաղորդում է հրապարակին շատ նուրբ եւ գեղեցիկ վարդագույն երանգ։ Ճարտարապետական անսամբլի կենտրոնում գտնվում է Հայաստանի պատմության թանգարանը եւ ազգային պատկերասրահը, հենց իմ մեջքի հետևում։ Այն նախագծված է, առաջին հարկերը նախագծված են Ալեքսանդր Թամանյանի կողմից, իսկ հետագայում ավելացվել է բարձրահարկ ազգային պատկերասրահի հատվածը։ Թե ազգային պատկերասրահի, թե պատմության թանգարանի հավաքածուները համարվում են եզակի, եւ հատկապես պատմության թանգարանի հավաքածուն համարվում է աշխարհում ամենահարուստ հավաքածուներից մեկը։ Հրապարակի ամենաառաջի կառուցված շենքերից մեկը կառավարության շենքն է, որը այս պահին գտնվում է իմ մեջքի հետևում։ Հայտնի ժամացույցով շենքը։ Մինչև ժամանակակից տեխնոլոգիաների հայտնվելը, ժամացույցով շենքը համարվում էր երևանցիների ամենասիրելի ժամադրությունների վայրը։ Մոտիկից զննելու դեպքում կարելի է նկատել, որ ճարտարապետները կարողացել են անթերի ներդաշնակությամբ համադրել ազգային տարրերը, ֆելդիտները, զարդանախշերը մոնումենտալ ճարտարապետության հետ։ Անմիջապես կառավարության շենքի հանդիպակաց մայթին գտնվում է կառավարության երկրորդ շենքը։ Այստեղ որոշ ժամանակ տեղակայված էր Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, իսկ այժմ շենքը գտնվում է վերանորոգման փուլում։ Իսկ այս գեղեցիկ կամարակապ ֆասադով շենքը նախկին կապի եւ արհմիության շենքն է։ Այս պահին շենքում գործում են մի քանի գրասենյակներ, բանկեր եւ փոստային ծառայություն։ Ճարտարապետական անսամբլը ամփոփում է Մարիոթ հյուրանոցը։ Նախկինում Սովետի ժամանակ այն կոչվում էր Արմենիա հյուրանոց, այժմ պատկանում է Մարիոթ համաշխարհային ցանցին։ Դասվում է լյուքս կլասի հյուրանոցների շարքին։ Այս դատարկ ավազանը ամռանը Երևանի գլխավոր շատրվանն է։ Երեկոյան այստեղ հավաքվում են երևանցիները եւ քաղաքի հյուրերը վայելելու գեղեցիկ շոու ծրագիր պարող եւ երգող շատրվաններով։ 2007 թվականին այն ամբողջովին վերանորոգվել է եւ հավելացվել արդիական տեխնոլոգիաներով, որը թույլ է տալիս ստանալ գեղեցիկ էֆեկտներ ջրի եւ երգի համադրությամբ։ 2003 թվականին հրապարակում տեղի ունեցան ռեստավրացիոն մասշտաբային աշխատանքներ, որի արդյունքում հենց կենտրոնական հատվածում պեղվեցին քաղաքի ավելի հին հատվածները։ Ցավոք սրտի այդ ընթացքում հնարավորություն չեղավ ավելի մանրամասն ուսումնասիրել պեղված նյութերը, բայց ակնկալի կունենք, որ շատ շուտով հնագետները կշարունակեն աշխատանքները եւ մենք կբացահայտենք նոր եւ նոր գաղտնիքներ մեր քաղաքի մասին։ Դե եկեք գնանք տեսնենք էլ ինչեր ենք բացահայտում։ Այժմ մենք քայլում ենք Աբովյան փողոցով։
Աստաֆյան փողոց, ինչպես նաև Կրեպասնայա, ամրոցային փողոց։ Այն ամենահին նախագծված փողոցներից մեկն է Երևանի։ Եվ եթե ցանկություն ունեք տեսնելու 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի շինություններ պահպանված Երևանում, դուք պետք է անպայման այցելեք Աբովյան փողոցը։ Աբովյան փողոցը սկիզբ է առնում Հանրապետության հրապարակից եւ շարունակվում մինչեւ Աբովյանի պուրակ։ Եվ ի տարբերություն քաղաքի այլ հատվածների, այստեղ հին շենքերը դուք կարող եք նկատել սև եւ կարմիր տուֆերի շնորհիվ։ Այս համադրությունը տալիս է յուրահատուկ ճարտարապետական հմայք այս փողոցին եւ ընդհանրապես Երևան քաղաքին։ Ինչ-որ շատ անուշ բույր եմ զգում։ Եկեք միասին նայենք, տեսնենք, թե ինչ կա այստեղ։ Հայկական անուշեղենները, գաթա, փախլավա եւ իհարկե ամենահայտնի արցախյան ժենգյալով հացը։ Խորհուրդ եմ տալիս գալուց անպայման փորձել։ Չի առանց իր բնակիչների։ Խնդրեմ, ծանոթացեք։ Կարաբալա, նույն ինքը Ստեփան Հարությունյան։ Ըստ լեգենդի, նա ապրել էր Երևանում 20-րդ դարի սկզբին, հավանաբար ծնվել էր 1900-ական թվականներին։ Շատ հետաքրքիր եւ դժբախտ ճակատագիր ունեցող մի անձնավորություն, որը ժպիտ էր պարգևում Երևանի բնակիչներին։ Մի զամբյուղ ծաղիկներով նա շրջում էր արդեն ծեր տարիքում փողոցներով եւ ծաղիկներ էր բաժանում անցնող կանանց եւ աղջիկներին։ Մինչև Հյուսիսային պողոտը։ Հյուսիսային պողոտան իր կառուցման ավարտը ստացավ 2007 թվականին, մինչ այս ամբողջ տարածքը բնակելի տներ էին, ցածրահարկ շենքեր։ Հիմա Հյուսիսային պողոտան ժամանակակից եւ գեղեցիկ փողոց է, որտեղ գտնվում են բնակելի տներ, հյուրանոցներ, ռեստորաններ, սրճարաններ, խանութներ եւ այն հանդիսանում է երևանցիների սիրելի զբոսանքի վայրերից մեկը։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմես առնորակ, հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, քարդ քարի դեմ շարել, քեզ հետ ասակ եմ մարել, իմ Երևան։ Պողոտան կապում է Հանրապետության հրապարակը Ազատության հրապարակի հետ։ Եվ այն ի սկզբանե եղել էր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի նախագծի գլխավոր առանցքային կետերից մեկը, հյուսիսային ճառագայթի մի հատվածը։ Իմ վարտագույն ընկեր, ես թող ապրեմ, ես միշտ երգեմ, դու արխավար լույսի դու Երևան, ամեն հայի։ Դե ինչ, այսօրվա մեր զբոսանքը մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Հաջորդ կանգառը օպերայի եւ բալետի շենքը Ազատության հրապարակի հետ միասին։ Իսկ դրա մասին կխոսենք արդեն հաջորդ վիդեոյում։ Մինչ հանդիպում։ Սիրում եմ գարունդ փարթամ ու լուսել
աշունդ ոսկե միերաս, նոր քիդ բարդիներն ասուկ ու վսեմ, զանգվիր կակները պիրուս, կեզ հետ կիսել եմ ես միշտ, թե խնդություն և թե վիշտ, իմ երևան, քո կանաչ սրտ